Բարի երեկո սիրելի հայրենագիտներ, անգամ ևս կմիանանք ձեզի վերադարձ այս հայտակրով, որում նպատակն է կաչարել մեր բոլորին մաս կազմել Հայաստանի կյանքին, պաշտպանել մեր ժողովրդի, Հայաստանի ժողովրդի իրավունքները եւ տնտեսական զարգացման համար ամեն մեկս մեր գայելին ունենք, որպեսզի ներդրում ունենք այսօր Հայաստանի մեջ, որովհետև Հայաստանը այսօր մեզի պետք ունի, վաղը մեզի պետք ունի եւ մենք պետք է պատրաստ լինենք այսօրվա սկսյալ։ Այն մասնակցությունը, որ սպիրկը գբերը այսօր Հայաստանի մեջ շատ ավելի պետք է բազմավատկվի, այն մոդեցումը, որ Հայաստանը ունի սպիրկի հանդեպ շատ ավելի պետք է ընդլայնվի, շատ ավելի պետք է խորանա, շատ ավելի պետք է գազմագերված լա, որովհետեւ այս հարաբերությունը շատ ավելի բարձր մագարտակի եւ մեր գարո ուժերը, երդասարտությունը, մեր մասնակիցները, բոլոր բնակավարներու մեջ ուրեմն իրենց ներդրումը ունեն, երթան Հայաստան աշխատին մեկ ամիսով, մեկ տարիով, երկու տարիով, 10 տարիով, կարևոր չէ, իրենց գիտելիքները փոխանցելով եւ գործադեղիները ստեղծելով, որպեսզի արտակախտը գեցվի, գենա, որովհետև այնինչ, որ օդար ընկերություններ կամ օդար երկիրներ այսօր Հայաստանի մեջ ներդրումներ գնեն կամ քաղաքական աշխատանքներ գտանին, այն անոր հետ մեկտեղ մենք պետք է ունենանք այդպիսի աշխատանքներ, որ դժբախտաբար շատ ցած մագարտակի վրա է։ Այսօրվա իմ դրակիրը ուրեմն պիտի պագանա երկու բաժին է, առաջին բաժինը պիտի ելլա Հայաստանի մեջ արդարադատության եւ օրենքի եւ մարդու իրավունքներու պաշտպանության համար դարվելիք բայկարը, որ այսօր պետք է մենք մղենք, այդ ուղղությամբ ուրեմն հանդիպումը եղած է Նյու Յորքի կամ Նյու Ջերսիի մեջ ասկե մեկ շաբաթ առաջ եւ այդօր ցուցա երիզը պիտի ցույց տամ ցեզի, ապա ցույց պիտի դամ խորհրդարանի մեջ օրենքի խախտումներուն Հայաստանի մեջ եւ ինչպես նաեւ մեր զինվորներու սպանված զինվորներու խղճալի իրավիճակը ասենք սպանվող մեր զինվորներուն, որոնց հանդեպ այսօր Հայաստանի պաշտպանության նախարարությունը գերեւի թե կարևորություն չի դար եւ անոնց ծնողները այսօր թադի դիմացեն, ցույցերու դիմացեն եւ հավասիկ այնպիսի իրավիճակ, որ իսկապես զարմանալի է եւ ամոթալի է Հայաստանի համար։ Նախքան այդ դեսայերիզը ցույց տալու, կուզեմ գարտալ այդ հանդիպումի մասին, որ տեղի ունեցավ Նյու Ջերսիի մեջ, եւ ապա այդ դեսայերիզը ցույց կտամ։ Ուրեմն, անցած շաբաթ Նյու Յորքից ու Նյու Ջերսիից մոտ 300 ամերիկահայեր էին հավաքվել Նյու Ջերսիի Սուրբ Լևոն եկեղեցում, մասնակցելու Հայաստանում արգա գաշարագերության եւ մարդու իրավունքների անմխիթար վիճակի հետ կապված առաջին քննարկմանը շատ կարևոր է ասիկա, որտեղ վերջապես գարտնան գոր, վերջապես համաժողովը, որ գրում էր ճշմարտությունը կամ հետևանքները Հայաստանում մարդու իրավունքների մարտահրավերները եւ օրենքի քերագայությունը խորակիրը համագարկում էր Արտա Հարությունյանը ռազմավարական հաղորդակցության եւ ճգնաժամային կառավարման փորձագետ Նյու Յորքից։ Արտա Հարությունյանը շատ ակտիվ անձմն է եւ Հայկական բարեգործական ընկերության միության ակտիվ գործոն անդամներն մեկն է։ Բացման խոսքում Արտան անդրադարձավ Հայաստանում արգա խնդիրներին կապված մարդու իրավունքների եւ օրենքի քերագայության հետ, սակայն ընդգծեց, որ շատ ավելի թյուրին է հարթել պրոբլեմը, քան ճգնաժամը,
որ սպիրկը կարող է եւ պետք է իրազեկված ու ներգրավված լինի։ Ես երկու տարի ասիգա գսեմ եւ վերջապես սպիրկը կարող է եւ պետք է իրազեկված ու ներգրավված լինի։ Այս բառերը շատ կարևոր են, պետք է, կարող է եւ պետք է։ Մենք ինչպես կպասնենք, որ կարող է եւ պետք է, ինչ կնենք այդ ուղղությամբ։ Առաջինը ամբիոնին մոտեցավ հրավիրված բանախոս դոկտոր Սիմոն Պայասլյանը, Բոստոնի համալսարանի արդի հայոց պատմության եւ քրագանության ամբիոնի վարիչ։ Բարոն Պայասլյանի ելույթը հիմնականում անդրադառնում էր այն հարցին, որ արդի պատմության մեջ հայ ժողովուրդը շատ քիչ փորձառություն ունի գաբված մարդու իրավունքների եւ օրենքի քերագայությանը վերաբերող հայեցակարգի հետ։ Փորձառություն չունենք Հայաստանի մեջ։ Դա հիմնականում պայմանավորված է այն հանգամանքով, որ նա իր պատմության ընթացքում եղել է այլ ուժերի երկարատև հպատակության տակ։ Այնքան ջնշված է, որ դակավին գերևի թե ջնշված իրավիճակի մեջ ենք։ Եվ այդպես է, եւ այս անգամ ջնշողը հայ է, ճագերդված։ Պրոֆեսորը նաեւ նկարագրեց, թե Հայաստանի դատական համագարկի համընդհանուր կոռուպցիան ինչպես է աղավաղում սեփական երկրի սահմանադրությունը։ Բարոն Պայասլյանի խմբային քննարկմանը միացան դարբեր փորձառություն եւ դեսագետ ունեցող այլ անձինք։ Նրանք էին Գարեն Հակոբյանը, երաժիշտ, հետազոտող, մարդու իրավունքների իրավապաշտպան, Արամ Համբարյանը, Ամերիկայի հայտարարի հանձնախումբի անկա գործադիր դնորենը Վաշինգտոնում, Գործարար փաստաբան եւ մարդու իրավունքների իրավապաշտպան Նյու Յորքից, ներկայումս նաեւ Հայաստանի քաղաքական ֆորումի ավագ գիտաշխատող Գարո Եկնուգյանը հորդորեց Հայաստանի իշխանություններին, որ հակակոռուպցիոն դիրքորոշում գրավեն գեղձ արտահայտությունների փոխարեն եւ ակտիվորեն արմադախիլ անեն օրինախախտներին։ Գարոն նաեւ առաջարկեց, որ 20,000 սպիրկահայ գործարարներ ներխուժեն Հայաստան իրենց բիզնես պլաններով եւ ներդրումներով։ Սա կարող է ստեղծել տնտեսական մի ուժ, որի հետ պետք է հաշվի նստեն եւ որը դուրս կմղի գոռումպացված օլիգարխներին։ Գարեն Հակոբյանն իր ելույթը սկսեց անդրադառնալով երկրի բնակչության զանգվածային արտագաղթին, անկախությունից ի վեր, որը հիմնականում պայմանավորված է անարդարությամբ եւ կոռուպցիայով, որոնք բացառում են մարդուն անհրաժեշտ հնարավորությունները։ Կգարտամ նորեն։ Գարեն Հակոբյանը իր ելույթը սկսեց անդրադառնալով երկրի բնակչության զանգվածային արտագաղթին անկախությունից ի վեր, որը հիմնականում պայմանավորված է անարդարությամբ եւ կոռուպցիայով, որոնք բացառում են մարդուն անհրաժեշտ հնարավորությունները։ Արամ Համբարյանը երեկոյի ընթացքում հաստատեց, որ մարդու իրավունքների համար պայքարը չպետք է գերազանցի ցեղասպանության ճանաչման համար մղած պայքարին, քանի որ երկուսն էլ հավասարազոր են։ Վարդան Աբդոն Նյու Ջերսիի հայկական ռադիոժամի դնորենն իր խոսքում ասաց. Ճշմարտությունը եւ հետևանքները հանդիպման գազམ་ագերբման բաժարը եղավ Նարեկ Հարությունյանի անօրինական ցերպակալության մասին ստացած լուրը։ Ամբողջ սպիրկի արձագանքը Նարեգի դեպքին Հայաստանում կատարվող դեպքերի շուրջ սպիրկի մտահոգության հստակ չափորոշիչ է հանդիսանում։ Արդեն իմ մեկ ամիս առաջ ես ճիշտ այս իրավիճակի մասին լման հայտակիր ունեցա եւ արդեն Նարեկ Հարությունյանի հարցերը քննարկվեցան։ Սպիրկահայերը բարձ զանուցում ուղարկեցին օլիգարխներին,
իշխանություններին ու մնացածներին, որ դեղի ունեցողը բարձաբես չափից դուրս շատ է այն ընդունելու համար։ Բանավեճն ավարտվեց Նարեգի եղբոր Սարո Հարությունյանի ուղերձով, որը նույնպես պետական մարմինների կողմից հետապնդումների թիրախ է դարձել։ Նա զեկուցեց, որ Հարությունյանների ընտանիքի ընկերության աշխատակիցների շատերին սպառնացել են և ստիպել ստորագրել ընտանիքի բիզնեսի գործունեության և հարկային պարտավորությունների հետ կապված գեղձ հաշվետվություններ։ Սարոն նշեց, որ Հարությունյանի ընտանիքի անմեղության ապացույցները ծանրակշիռ կլինեն ԱՄՆ-ի, Հայաստանի և այլ միջազգային յուրաքանչյուր դատարանում։ Չնայած այս ամենին նա հորետեսորեն արտահայտվեցավ հայկական դատարանում արդարություն գտնելու հեռանկարների մասին։ Մենք այս ամենը խոսեցանք մեկ ամիս առաջ։ Երեկոն ամփոփելով Արդան նշեց, որ ժողովրդավարությունը մշտապես զարգացող պրոցես է նույնիսկ Հայաստանում։ Սպիրկը բարտավոր է օգնել Հայաստանին այդ զարգացումն իրականացնելու համար։ Սպիրկը բարտավոր է օգնել Հայաստանին այդ զարգացումն իրականացնելու համար։ Անցած գիրագի Արդան հարցազրույց տվեց Նյու Ջերսիի հայկական ռադիոժամին, նա նշեց, որ ինքը չի կարծում, թե իրենցից ինչ-որ մեկը հիշում է, որ մոտ 300 մարդ ներկայանա ուրբաթ երեկոյան նման լուրջ քննարկմանը մասնակցելու համար։ Մարդիկ սպիրկում ուզում են ներգրավված լինել և օգնել լուծել Հայաստանի խնդիրները, ընդգծեց նա։ Արդան նաև հիշեցրեց ունկնդիրներին, որ հանդիպել է Նարեգի ընկերներին, ովքեր ասել են, որ ժամանակն է ինչ-որ բան անել։ Նշենք, որ հանդիպումը համահովանավորվել էր դարբեր գազམ་ագերբությունների կողմից, աստանշան տալով համայնքին, որ նման քննարկումն անհապաղ է և անհրաժեշտ։ Գազམ་ագերբիչների ցուցակում են հետևյալ գազམ་ագերբությունները. Հայկական բար ասոցիացիան, այսինքն հայ փաստաբաններու ասոցիացիան, հայ ինժեներների և գիտնականներու ասոցիացիան, հայկական մարդու իրավունքների փաստաբանների ասոցիացիան, Վարդանանց ասպետներ, Նյու Յորքի հայ ուսանողների ասոցիացիան, Ռուդգերի հայկական ակումբը, Հայաստանի քաղաքական ֆորումը, Թեքեյան մշակութային ասոցիացիան և Թուֆենկյան հիմնադրամը։ Իբրև մեկնաբանություն մի քանի մեկնաբանություններ կան դարբեր անձերում կողմ է, անոնք ալգարտամ և ապա տեսահերից ցույց կտամ, որ անգլերենով է, բայց կուզեմ լման այս սպիրկի մոդեցումը, այսպես բորդգումը, կուզեմ, որ դու գսկակ և ոտքի գենանք։ Բավականին ոչ փոքր լուր Ամերիկայի հայտարարի հանձնախումբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը հենց այնպես չի ասել Նյու Ջերսի։ Ես արդեն 2 տարի է հատկապես իրենց թերթում գրում եմ, որ սպիրկահայ գազམ་ագերբությունները բավականին պասիվ են Հայաստանի ներքին քաղաքական իրադարձությունների հանդեպ։ Երևի մի բան դեղ հասավ։ Սառույցը գոդրվում է, գոդրվել է, սա փաստ է։ Ինչու չստեղծել սպիրկահայ դիտորդների գազམ་ագերբություն, որ ամեն ընտրության ժամանակ ուղարկել Հայաստան։ Եվ այլն և այլն։ Ես պարզապես կուզեմ անցնել իմ տեսահերին դիտենք ադիգա և ապա կանցնենք մեր երկրորդ բաժինին։ Շնորհակալություն և կտեսնվենք 17 րոպե հետքը։
very positive observations. One is that this discussion is even taking place, and two, the sheer number of people who came to hear it. On a Friday night, this is very impressive and speaks volumes. We're here tonight because there's a problem. Problems turn into crises. And with much of my professional career and my current consulting practice focused on crisis management, I can tell you it's much easier to deal with a problem than it is with a crisis. Cornerstone of democracy, the cornerstones of democracy. Number one is free and transparent elections. Number two is a free press. Number three is economic opportunity. And four is a functioning judicial system. So what's the situation in Armenia? Serious questions have been raised as to the fairness of past elections, the absence of a free press, oligarchs who monopolize much of the economy, and a justice system which at best is considered flawed, and at worst it's considered non-existent for anyone but those with political power and connection. The diaspora and Armenians must take an interest, play an active role, and help be a part of that change. So tonight's not just about discussing, it is not about sensationalizing, even as we discuss irrefutable and disturbing facts. If there's one thing I've learned from many years in American government, it's that democracy is a process. There's not really a beginning, and there isn't really an end. And even though it's still considered to be the greatest democracy in the world, you could argue that Americans are still working on our own democracy. So we should keep that in mind as we watch emerging democracies. So with that, I will turn it over to Dr. Simon Payaslian, and thank you all again for being here. Thank you so very much for this wonderful opportunity to come and talk about human rights in Armenia. Obviously a very important topic and a very pressing issue, not only for Armenians in Armenia, but also for Armenians in the diaspora. But before I get to the topic, first I would like to say my special thanks to Ara Aras for his time and energy initiating this entire process of organizing this event. Thanks to Catherine Manwelian for preparing the flyers and for her time and help. Thank you very much. And thanks to Mr. Bartak Abro for his kind invitation to his radio program to discuss democracy and human rights in Armenia. And thanks to Professor Denis Papazian for his years of encouragement and support. Thank you. And many thanks to the sponsoring organizations. This apparently, and I don't know much about the New Jersey community, but apparently this is a very lively, dynamic, successful community. And you really have your leaders to thank for the type of organizational community life that you have. This is just absolutely wonderful. I wish I could move to New Jersey. This is an important event, and who knows, may even become the first step toward a greater engagement by the diaspora to promote democracy and human rights in Armenia. Clearly, the type of leadership we have here, we can very easily and with a lot of confidence say that the future of the diaspora, at least here in this community in the United States, it's in good hands. And the challenge is, and this is what we're talking today, is to be able to somehow transfer your energies, your wisdom, your knowledge, your expertise, your energy to begin to influence events in our law for modern societies. You can't go back to Ashti Shah and Shah Divan in order to run your societies in the 20th, 21st century. But this system of corruption has in many ways empowered and enriched elected government officials and top-level bureaucrats. They have become insular to possible dangers and have developed false notion of invincibility. Accordingly, without outside prodding, the Armenian leadership has few incentives to change anything radical in how the government conducts business. Allegations of large-scale corruption and election fraud are presented by some
in a diaspora as if it were something to be expected. This position is counterproductive and has made things only worse on the ground. Armenia has the necessary human capital both within its borders and in the diaspora, and institutional foundations to be a well-governed country with a stable and secure economy. All that's left for us to do is to implement it. Right now we are having 70,000 people. It was results in 2010. In 7 months, 70,000 people left the country for good. And every third young person in Armenia is thinking of the future abroad. And together with this, if I add some other numbers, that we are #1 after China in the world with gender-based abortions. Okay, and in some 20 years, it means you will have 15,000 fewer women than men, and etc. etc. So, if you put these numbers together, and plus understand the rest of it that I'm going to tell you now, that we are really in a risky situation that after 20 years of independence, we are having a map, we are having a spot on the map called Armenia, but we are not sure how many people live there, what kind of country it is. Since then, like 5 years ago, it was like that. So every year, we are losing about 80, 70, 40. This year, it was 30-something. That you can do a lot with changing the situation and understanding that genocide issue is not the only issue, and it cannot go without bringing the Armenian today's issue up. Otherwise, we will end up having genocide recognized by all the countries and no Armenia anymore. Thank you very much. I would love to hear your questions. Approach with the idea that we should use our political capital, the Armenian American community, the political capital that we harvest through organization, through donations, through volunteering, through our votes and other means, right, should be directed toward the U.S. government with the instruction that the U.S. government address injustice in Armenia, right? It's a pretty idea. Actually, at the surface, you might say, well, geez, wouldn't that be nice? Wouldn't that be nice if we took our political power and gave that tool, that hammer, that leverage to the State Department, and they would go over to Yerevan and beat Serge Sarkisian on the head and tell him, set things right. Except that's a fantasy. That is a fantasy. The fantasy is that the U.S. government cares about democracy in Armenia. I'll tell you some stories later if you like. They don't care about democracy in Armenia. They care about isolating Armenia from Iran, separating Armenia from Russia, delivering Caspian oil, and getting Turkey into the pocket. That is their mission. And any leverage that you provide those guys, they're sons of guns. I deal with them all the time, every single day. They're sons of guns. They'll take that leverage and they'll twist it and use it against the very purposes that you would hope they'd be used for. Who's going to stop them? There is really nobody to stop them from doing so. There is no internal pressure, there is no external pressure, and if you have government officials that decide to act in a certain way and they think they will benefit from that act, they will. Because the whole idea of the rule of law, that concept, the principle of rule of law, it's very much like I was saying, it's not even part of their political culture. That's not where they're coming from. Their mindset is that we finally get rid of the Soviet regime, the Communist Party, the communist system. Now we have brought in market economy, free enterprise, individual initiative. You want free enterprise? I go out there and steal as much as I can. That's my free enterprise. The government officials go out there, kill, survival of the fittest. Good old 19th century ideology. The diaspora could have a very influential input in Armenia's everyday life if they really organize and prioritize and think what they're going to do. Unfortunately, the diaspora is disorganized, and the diaspora is not one
homogeneous entity. There are variances, ASCIIs, and that causes its own problem. On the local front and here in the diaspora, I thought that one ray of hope was the mobilization over what happened with one of the members of our community, Nadek Artunyan. And that to me was one example of how we were able to have a unified front. Maybe it was a very specific situation, but we did seem to create a lot of momentum. But what I want to know, and maybe Garo can answer this, like what happened to that momentum? In other words, Nadek was released, and why we really don't know if it was because of all of the efforts on the diaspora's side or the Armenia side, but like, what can we do with the momentum on just that one case, and to see if we can continue to work in a unified fashion? Because I don't think that case is over. No, the case is not over. It's actually far from being over. What prompted here the outcry was actually the arrest. But the arrest seems to me was thought out to be more of a pressure tactic than actual criminal case or incarceration. The pressure tactic was to have, well, they didn't just arrest Nadek, they arrested two other people. They arrested the director or vice president and the chief accountant. And what's interesting is actually the chief accountant's arrest. I was actually in court on the day that the arrests happened. I arrived in court about 8 o'clock, and Nadek and Ani, who was the vice president, had already had their judgment of 2 months incarceration. But they still had the accountant up in the chambers, which was closed doors, so I couldn't actually, nobody actually could go and hear what was going on. And they kept him there until 12 o'clock, 12:30 at night. So that's like an additional 4.5 hours. Well, the tactic was to pressure the guy. By the way, the accountant has epilepsy. He's an invalid. And so also physically weak. And I guess their intention was to pressure the accountant to give testimony against Nadek. Didn't work, but they worked on the poor guy for 4 hours. And at 12:30, same judgment was passed on to them. Now, the judgment, interestingly enough, was based on incarceration, if I'm not mistaken, and Saro is in the audience, he may correct me. Saro Hartunyan, brother of Nadek, is in the audience, so if I'm incorrect, you can... He wants to say it. Right. The initial proceedings were for tax evasion and money laundering. That case was in court, and they were waiting for the court to make a decision on it. But there was still investigation going on, and they were still calculating whether Nadek does owe that money or not. The court didn't make the decision yet, but in order to use scare tactics, they had an ex-employee claim that Nadek, the vice president, who was a 26-year-old girl, and that guy with the epilepsy scared them or threatened them in the street with violence if they testified against Nadek. So based on that threat, they found them to be dangerous. Power are essentially immune to one-time protests. They know that you're going to yell and scream, you're going to go away for 364 days, and you're going to show up again and yell and scream again. The trick to real influence is sustainability and institutionalization. The trick is to institutionalize your power so the people you're targeting know that you're not going away, and you target their fears, and you hit them at the leverage points that are going to, can cause them potential. As an update, my family has put together all the facts of these of years past of what happened, and it's a packet of
evidence that would stand up in the Armenian court, or would stand up in the European court, or in the American court. I mean, evidence is evidence, facts are facts. But what concerns me, and confuses me, but what more concerns me, is when past and present employees are forced to give false testimony. You know, and my hope is that we will find a way to have an impartial court to look at our case, and that's what I would like to, you know, to say. That's my hope. You know, go out there and really demonstrate what really happened on an impartial way, because because we're all looking for validation, right? I mean, this is Sarah and Narek's case and Hartunian's case, but there's many such cases, and we're looking for validation. We're looking for confirmation of what are the values that brings us forth. Today I spoke to Narek, and I said, Narek, we'll get done for it. Where are we going? You know, I mean, I'm worried about, you know, I'm an older brother and a father, and you know, and I'm worried about Narek and the likes of Narek. And Narek said, nowhere in the sense that I'm staying here. I'm convincing everybody in Yerevan and Hayastan to work for the country, to not give in to despair, to try to work on reform, and you know, I'm not going anywhere. He said, because we're right and it's going to be right. That's how he finished. He also asked me to give you a message. He sends you his positive energy. He said, give the audience my creative spirit and I just want to thank everyone for, you know, supporting me on this basis. So Narek is fighting. He's there, but his main message is: we stay, we help, we build, and we look at how to transform our country into where it's supposed to go according to our vision. Խորհրդարանն այսօր քննարկեց ազգային ժողովի կանոնակարգ օրենքի փոփոխությունների նախագիծը։ Այս օրինագիծն առաջարկում է խորհրդարանի առաջին նիստի ժամանակ ձևավորել էթիկայի հանձնաժողով, համապատասխան հիմքերի դեպքում էթիկայի խախտումները քննարկել այդ հանձնաժողովում, ապա խորհրդարանը պետք է քվեարկության դնի սահմանադրությունը խախտած падգամավորի վերաբերյալ էթիկայի հանձնաժողովի եզրակացությանը հավանություն տալու հարցը գաղտնի քվեարկությամբ։ Նախագծով սահմանված են падգամավորի էթիկայի կանոնները, մասնավորապես ենթարկվել օրենքին։ Այս նախագծի քննարկման ժամանակ Ժառանգություն խմբակցության падգամավոր Անահիտ Բախշյանն ուշադրություն հրավիրեց այն հանգամանքին, որ էթիկայի վերաբերյալ օրենսդրական նախաձեռնություն է ներկայացնում մի падգամավոր, որը էթիկայի նորմերը խախտողներից է, քանի որ քվեարկում է ուրիշի փոխարեն։ Դրանց մեջ է ցավոք սրտի նաև օրենքի հեղինակի անուն ազգանունը։ Խոսքը պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Դավիթ Հարությունյանի մասին է։ Հիշեցնենք, Ազատություն ռադիոկայանի տեսախցիկն արձանագրել էր, թե ինչպես է Դավիթ Հարությունյանը քվեարկում ուրիշի փոխարեն։ Հենց երեկած նախագծի քննարկման օրը դահլիճում արտաբացվում էր падգամավոր քվեարկում էր 74-ի փոխարեն։ Ում հաշվին եք լավություն անում ձեր ընկերներին, իհարկե ազգային ժողովի հեղինակության, իսկ ավելի ճիշտ պետության հեղինակությունը ստորադարձվում է կեղծ ընկերական շահերին եւ ուզում եք նախագահին ցույց տալ, թե որքան արդյունավետ եք աշխատում, եթե իհարկե ինքը չգիտի։ Ճիշտ չէ, բարոյագիտության դասեր կարդալ այս ամբիոնից, օրենքի քննարկման ընթացքում կարելի է իրավական տեսանկյունից առաջարկություններ անել, քաղաքական գնահատական տալ, բայց ոչ բարոյագիտություն։ Ավելին ես կարծում եմ, որ բազմիցս օգտվել առիթից ամբիոնի եւ փորձել վիրավորել գործընկերներին նրանց հաշվելը նշելով որպես գլուխներով հաշվել, սա եւս լավ հիմք չէ այն ելույթների համար բարոյագիտական, որ հնչում են այս ամբիոնից։ Իշխող կոալիցիայի падգամավորներն այսօր էթիկայի հարցի քննարկումից րոպեներ անց կրկին քվեարկեցին ուրիշի փոխարեն։ Այսօր ուրիշի փոխարեն քվեարկեցին Արա Բաբլոյանը, Համլետ Հարությունյանը, երեկ էլ ուրիշի փոխարեն քվեարկել էին Իշխան Խաչատրյանը, Համլետ Զաքարյանը եւ Արա Բաբլոյանը։ Քվեարկություն։
Ես սպանված զինվոր եմ, 2 օր է արդեն չկամ, դուք դեռ երկար կվիճեք, սպանել են ինձ, թե ինքնասպան եմ եղել, իսկ ինձ համար դա կարևոր չէ, 2 դեպքում էլ ես չկամ ձեր անտարբերության պատճառով, բոլոր նրանց, ովքեր այժմ տներ է կառուցում իմ զորամասում գողական բարքերի արդյունքում վաստակած փողերի հաշվին, իսկ սա իմ տունն է, այստեղ դեռ երկար սուք է լինելու, իմ մահը մեր հայերի խղճին է, և որքան եմ ես երազում, որ սպանված լինեի թշնամու կրակից, բայց արդեն ուշ է, իմ միակ մխիթարանքն այն է, որ խեղճ ու կրակ ծնողներից 2 կոպեկ եք տվել լռելու համար, ձեզանից պահանջներ չունեմ, բայց մի հարց չտալ չեմ կարող, միթե Հայաստանը ես չեմ։ Այո, ինչու համար ցույց տվեցի այս 3 տեսահարիզները, տեսանք այս վերջին տեսահարիզը, որ իսկական հայ անպախտ զինվորի իրավիճակն է, որ փոխանակ սպանվելու բادرազմի տաշտին վրա կսպանվի իր երկրի մեջ իր մարդկանց կողմէ և գանարկվի անգեհետ կալ։ Տեսանք խորհրդարանի բացահայտ իրավիճակը, որ բան է, որ որևէ ուրիշ երկրի մեջ չեմ կարծել, որ կտեսնեք։ Եվ բացենի բաց այսպիսի օրինական օրենքեն դուրս խախտումներ կկատարվին։ Մենք ինչ կնենք այս ուղղությամբ։ Տեսանք, ինչպես Նյու Ջերսիի մեջ 300 հոգի հանդիպած են և մի քանի ժամ քննարկած են տարբեր իրավիճակներ իրավական իրավական իրավիճակի մասին Հայաստանի մեջ։ Սակայն այդ հանդիպում են ետքը ուրիշ ինչ եղավ, ինչ երինք, հոս ինչ կնենք, ինչ կազմակերպված աշխատանք կա, ինչու համար մեր կազմակերպությունները միացյալ գեցվածքով նամակ մչեն ուղարկել Հայաստանի իշխանություններուն, որ գպավե այլևս մի եթե մեզ որևէ բան գուզեք, պիտի ենեք այս բաները պիտի ենեք, ապա թե ոչ մենք ձեզի հետ որևէ կոր չենք ունենալ, վերջ։ Այս ուլտիմատումը եթե չի դանք մենք այստեղ, իրենք կշարունակեն իրենց ուզածը։ Թող չի կան այլևս աստեղը մեզ մետրամ չարնեն համահայկական հիմնադրամի և այլն, նախ իրենց բարդականությունը թող կատարեն հայրենիքի մեջ, այնադեն արդեն աստեղը մեզ մետրամ արդելու պետքություն չէ ունենա, անչապ տրամ գունենամ, որ երգիրը 100 անգամ ավելի լավ իրավիճակի մեջ կլա։ Ամենից որ մենք շատ բան ունենք կնելիք, և փոխանակ գրավորական ձերքերնից զալած նստելու ամեն մեկ անց մեզ մե։ Ամեն մեկ անց, ինքը տող, ես ինչու սույց կդամ այս բոլորը, որբեսի ամեն մեկը ըսկա, թե ինքը ինչ պետք է ենե։ Այսօր հետևանքով մենք ինչ պետք է ենենք, ամեն մեկերնից պետք է գիտնա, թե ինքը որուն հետ ինչ մարմին մը գրմա գազմել, գրնա գազմագերվիլ, գրնանք մեր բոլորս միանալ և ոտքի գենալ և ցույց տալ, թե մենք ով ենք, թե մենք ինչ ուժ ունենք, եթե մենք ադիգա չեն գներ Հայաստանի իշխանությունները մեր վրա կխնդան։ Եվ այդտեղ արդեն Արամ Հապարյանը շատ լավ ասավ, որ Ամերիկան հետաքրքրված չէ հայկական հարցերով կամ ներքին օրինական իրավիճակներով, Ամերիկան հետաքրքրված է, թե
Հայաստանը, Իրանը կամ ինչ իրավիճակ, ինչ հարաբերություններ ունին, կամ բանը քարյուղը ուրդեղեն ուր գանցնի եւ կամ Ռուսաստանին ինչպես կնան հերացնել Հայաստանին կամ Կովկասեն եւ այլն եւ այլն։ Բանոք հետաքրքրված չեն մեր իսկական խնդիրներով։ Մենք է որ պետք է հետաքրքրված լանք եւ մենք է որ պետք է աշխատանք տանենք։ Եվ այս բոլորը պետք է որ մեր եկեղեցիները նսվին, մեր գուսակցությունները ամեն շաբաթ ասեն, գազագերբած աշխատանք կլա, բայց այս անիմաստ սերիալները դերու մնանք։ Մենք հազարով մեկ պրոբլեմներ ունենք, նստերենք մեր ժամանակը արգիլե ձխելով կամ ավելորդ խոսակցություններով սպաղելով։ Եվ ու գաս է մեզ, ես իրավիճակին գաս է, արդեն գտեսնենք որ։ Պետք է արտանանք։ Երկրորդ բաժինը, որ գուզեմ ցույց տալ, ավելի տնտեսական հարցերով հետ կապված է եւ ինչու՞ չէ աշխատանքի հետ, ինչպես օրինակ Մոնտրեալի հայկական բարեգործական ընկերության միության երդասարտները ուրեմն Հայաստանի մեջ մի քանի դուներ շենքեր գսարկեն եւ այդ ամենը գուզեմ ցույց տալ, որովհետեւ մենք գիտնանք թե տնտեսական ինչ քաղաքականություններ, ինչ բաներ կգադարվին այսօր Հայաստանի մեջ եւ սպիրկը ինչ ծավով գրնամասնագիծ դառնալ եւ հիմա գուզեմ նախ ադիգա ցույց տալ եւ հետո ցեզի բացատրել։ Ուրեմն անցիկ այդ դեսայերներու շարքին եւ գմիանանք այդ կետ կշնորհակալություն։ Էկոնոմիկայի նախարարության եւ Համաշխարհային բանկի խմբի անդամ IFC-ի միջազգային ֆինանսական կորպորացիայի միջև ստորագրված պայմանագրով նախատեսվում է 1.9 միլիոն դոլար դրամաշնորհի տրամադրում։ IFC-ի տրամադրած գումարը էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավթյանի խոսքով նախատեսվում է ներդրումային եւ գործարար միջավայրի բարելավման ուղղված աշխատանքներ իրականացնելու համար։ Այս համաձայնագրի շրջանակներում նախատեսված են 4 ուղղություններ։ Առաջինը դա հարկային վարչարարության բարեփոխումներն են, երկրորդը դա արտահանման եւ ներմուծման գործընթացների աջակցությունն է, երրորդը դա տեսչական բարեփոխումներն են եւ չորրորդը որակի եւ սննդի անվտանգության խնդիրներն են։ Ըստ Դավթյանի, IFC-ի տրամադրած գումարը օգտագործվելու է տեխնիկական աջակցության նպատակով։ Օրենսդրության փոփոխություններ, իրանց մասնագետների մասնակցությունը, տեխնիկական վերազինումն է համակարգերի, ստուգման համակարգերի ներդրումն է, մեր մասնագետների վերապատրաստումն է նաև դրա մեջ մտնում։ IFC-ն մի քանի տարի է ինչ համագործակցում է Հայաստանի կառավարության հետ եւ նախկինում իրականացրել է մեկնարկային բիզնեսը խթանող հարկային եւ մաքսային դաշտի բարեփոխումներին առնչվող ծրագրեր։ Կորպորացիան հանդիսանում է նաև անմիջական ներդրող հայաստանյան բանկային եւ հնդերքի ոլորտում։ Ռուսաստանի Դաշնության առաջին փոխվարչապետ Վիկտոր Զուբկովն ու Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանը համատեղ հանդիպումից հետո հանդես եկան հայտարարությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր, հայտարարեց վարչապետ Սարգսյանը։ Մենք քննարկեցինք գյուղատնտեսության զարգացմանը վերաբերող հարցեր, մասնավորապես համագործակցությունը գյուղտեխնիկայի ձեռքբերման համար, սերմաթույի որակյալ ձեռքբերման հարցում, ինչպես նաև սերմաբուծական մեր կենտրոնների արդիականացման հարցում։ Երեկ եւ այսօր մենք իսկապես կառուցողական եւ որ ամենակարևորն է արդյունավետ բանակցություններ ենք անցկացրել ռուս-հայկական առևտրատնտեսական համագործակցության շուրջ, այսօր հայտարարեց Ռուսաստանի առաջին փոխվարչապետ Վիկտոր Զուբկովը։ 2011 թվականին երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունը կազմել է մոտ 1 միլիարդ դոլար, դա վերջին 4 տարիների ընթացքում լավագույն ցուցիչն է, սակայն դա դեռ սահմանը չէ, հավելեց փոխվարչապետը։ Ըստ ռուսաստանցի պաշտոնյայի կարելի է Հայաստանում բացել ռուսական Ռոսսելխոզբանկի ներկայացուցչություն, որի վարկային պորտֆելը կազմում է 1.5 տրիլիոն ռուբլի։ Կարծում ենք, որ ի վիճակի ենք Հայաստանում բացել ներկայացուցչություն եւ սկսել վարկավորման աշխատանքներ գյուղատնտեսական ապրանք արտադրողների հետ։
Զուբկովի խոսքով Հայաստանում կարելի է բացել նաև Ռոսագրոլիզինգ ընկերության դուստր ձեռնարկություն, որը կզբաղվի գյուղատնտեսական ծրագրերի իրականացման աջակցությամբ։ Բացի գյուղատնտեսության բնագավառից, համագործակցության մեծ պոտենցիալ կա նաև կրթական ոլորտում, նկատում է Ռուսաստանի առաջին փոխվարչապետը։ Ըստ նրա, այդ կապակցությամբ հաջորդ քայլը կարող է լինել Երևանում Մոսկվայի Լոմոնոսովի անվան պետական համալսարանի մասնաճյուղի բացման աշխատանքների ավարտը։ Այդ ամենն արձանագրված է մինչև 2020 թվականը Հայաստանի եւ Ռուսաստանի միջև երկարաժամկետ տնտեսական համագործակցության հայեցակարգում։ Ի վերջո խոսքը գնում է տնտեսական համագործակցության մասին մի երկրի հետ, որն ինքնին ունի խիստ դեֆորմացված տնտեսություն, որ այստեղ ձեռնարկում է պլաններ, որոնք չի կարողանում տարիների վեր գործարկել հենց իր մոտ, ուղղված այդ տնտեսության դիվերսիֆիկացմանը, ազատականացմանը, նույն ազատ տնտեսական գոտիների ստեղծմանը, ուստի ես կարծում եմ այս թղթերը որպես այդպիսին թուղթ էլ կմնան, սա ուղղակի բացի սենց հանդիսավոր աղմուկից այլ հետևանքների չի հանգեցնի։
Այս տարի հունվարի 19-ից 23-ը Բուլղարիայի Սոֆիա քաղաքում Հայաստանն առաջին անգամ մասնակցեց Միսիս տատիկներ տիեզերք մրցույթին։ 3 զավակների մայր ու 2 թոռնիկների տատիկ Լոռու մարզի բնակչուհի Լուիզա Ծատուրյան Աղաջանյանը ստացավ առաջին կարգի մրցանակ։ Լուիզա Ծատուրյանը հաղթող է ճանաչվել 36-ից 55 տարեկանների խմբում։ 300 մասնակիցներ են եղել, ընտրական փուլը անցել էին 25 ներկայացուցիչներ, իսկ վերջնական եզրափակիչ փուլ 15 երկրների ներկայացուցիչներ։ Լուիզա Ծատուրյանը Միս եւ Միստր կազմակերպության Լոռու եւ Տավուշի մարզի ղեկավարն է։ Մասնագիտությամբ մանկավարժ Պարուսույցն արդեն երկար տարիներ կազմակերպում է գեղեցկության մրցույթներ Հայաստանում, Վրաստանում ու Հունաստանում։ Լուիզային Միսիս տատիկներ տիեզերք մրցույթին մասնակցելու առաջարկը եղել է Աշոտ Խաչատրյանինը, իսկ ամենահամոզիչ փաստարկը, որ մրցույթին լողազգեստով չի ներկայանալու։ Հիմնական մասնակիցների շատ քիչերն էին հանդես գալիս ազգային տարազով։ Առաջիններից մեկը Լուիզան եւ Լատվիայի ներկայացուցիչն են հիմնականում, որ ազգային տարազ էին ներկայացնում եւ Բուլղարիան։ Երկրորդ փուլը դա խոհարարական եւ Միսիս տաղանդ, քանի որ մեր Լուիզան շատ փայլուն պարում է, շատ արտակարգ պարում, ինքն էր բեմադրություն դրել, եւ երրորդ փուլը դա երեկոյան զգեստն էր։ Եվ նորից արդեն մոդելավորումը հագուստի հեղինակը Լուիզան էր։ Մրցույթի մասնակիցներին ու կանոններին ծանոթանալուց հետո մեր հայ տատիկը վստահ էր, որ հաղթելու է, քանի որ պարն իր մասնագիտությունն է եւ այնտեղ մրցակից չէր տեսնում, հայկական տոլմայի ու սպասի համով զարմացնելու էր ժյուրիին, քանի որ խոհանոցին լավ է տիրապետում ու համեղ է պատրաստում, իսկ իր մոդելավորած հագուստի գեղեցկության մեջ կասկածներ չուներ։ Բոլոր մասնակիցներին թվում է, թե իրենք պետք է հաղթեն, բայց ես 3 փուլերում էլ հաստատ համոզված էի, որ անպայման հաղթանակը իմ կողմը կլինի։ Եվ ազնվորեն տրվեց այդ հաղթանակը։ Իհարկե խորհրդակցեցի ես աղջիկներիս հետ, տղաս մի քիչ դեմ էր։ Աղջիկներս մեծ սիրով ինձ աջակցեցին, ոգևորեցին, այդ պահը մի քիչ իմ մոտ մութ էր։ Նույնիսկ օդանավակայան մեկնելուց կես ժամ առաջ ես հապաղում էի գնամ, թե ոչ։ Հետո շնորհակալ եմ ինձ շրջապատող բարի մարդկանց, որ ինձ ոգևորեցին։ Սակայն Լուիզան հոգու խորքում ուրախ էր, որ հնարավորություն ունի աշխարհին ներկայացնելու հայ կնոջ, հայ տատիկի հավաքական կերպարը։ Լուիզան նշում է, որ 50 տարեկանից հետո հայ մայրերը, տատիկները կարծես գնում են մայրամուտ, իսկ նման միջոցառումները գալիս են ապացուցելու ճիշտ հակառակը։ Այս միջոցառումը ինձ մեծ սնուցում տվեց հոգեպես։ Եվ նույնը կցանկանամ բոլոր տատիկներին ավելի շատ ոգևորվեն, միայն չբավարարվեն ընտանեկան գործերով, խոհանոցային գործերով, իրենց թոռնիկներին խնամելով, ավելի շրջահայաց լինեն եւ չընկճվեն կյանքում երբևիցե։ Եվ բոլոր մայրիկներին կցանկանամ, որ մեր ազգի համար շատ երեխաներ ունենան։ Տատիկներն էլ աջակցեն, ողջունեն։ Էկոնոմիկայի նախարարության եւ համաշխարհային դեսայրից ուզեցի ցեզի ցույց տալ, որբեսի մենք բոլորս մանավանդ մեր մայրերը, մեր դադիկները լան ավելի զորավոր, ավելի ակտիվ մեր քաղաքի մեջ եւ իրենք շատ մեծ բան ունին անելիք եւ ուզեցի ավելի ուրախ թեմայում վերջացնել իմ ծրագիրը, սակայն անգե առաջ ես ցույց տվեցի 3 դեսայրիզներ, մեկը ուրեմն IFC International Financial Corporation-ի ծրագիրը ներդրումը Հայաստանի մեջ, որ գաբ ունի մաքսային հարցերու արտահանման որակի եւ սնունդի անվտանգության մասնակիցներու պատրաստման, իսկ երկրորդը իսկ IFC International Financial Corporation-ը մինչև այսօր վերջին 10-12 տարիներու ընթացքին մոտ 168 միլիոն դոլար ներդրում ըրած է Հայաստանի մեջ։ International Financial Corporation-ը World Bank-ի հետ միասին այդ ներդրումները գնեն։ Ուրեմն կտեսնեք թե ինչ կարելիություններ կան այսօր Հայաստանի մեջ եւ եթե մենք ունենք մասնակիցներ այստեղ
որ գնան Հայաստան երթալ եւ այդտեղ այս կազմակերպություններուն համար աշխատել եւ կամ ուրիշ կազմակերպություններ հիմնել, որ այդ նյութական ներդրումներուն համար մարդ պետք է, գարող մարդ պետք է, սակայն ով գոկտվի ներկա իշխանության մարդիկը, ուրեմն այդ բարաբությունը մենք գրնանք լեցնել եւ մենք ալ մաս կազմել այդ ծրագիրներուն, որ այսօր Հայաստանի մեջ գոյություն ունի։ Երկրորդ ծրագիրը, երկրորդ դեսայրիզը ուրեմն Ռուսաստանի փոխվարչապետի հանդիպումներն էր Հայաստանի մեջ, ուր նորեն գյուղատնտեսության այդ ծրագիրներու մասին էր, ավասիկ այդտեղ ալ սպյուրքը մեր մասնակիցները, եթե այդտեղ լան, իրենք ալ գրնան մաս կազմել։ Ամենից որ ես գզարմանամ, երբ որ մենք սպյուրքահայերս այստեղ ուրիշ բաներով օդի մեջ գխոսենք, երբ որ մեր հիմնական կետնի վրա ամենօրյա հարցերը լուծելու համար, ծրագիրներու համար չենք աշխատիր։ Մեր ժողովներու, մեր հանդիպումներու, մեր տելևիզիոնի ծրագիրները այսպիսի հարցերու մասին երբեք չեն խոսիր։ Բայց այս սևով է, որ երգիրը գզարկանա։ Ուրեմն մենք հետաքրքրված չենք երգիր զարգացնելով։ Իսկ երրորդը, ինչպես տեսակ, բարեգործականի Մորեալի երիտասարդները ինտեսագին ծևով աշխատանք կտանին։ Եկող շաբաթ ես ցույց պիտի տամ Հայաստան հիմնադրամի գործերու մասին դեսայրիզներ եւ որ տեսնենք թե ուրիշ ինչ աշխատանքներ կկատարվին։ Ուրեմն մեկ հատ հայտարարություն կուզեմ անել վաղը նորեն ժամը 7:30-ին Արփա հիմնարկության կազմակերպությամբ, որուն ղեկավարն է դոկտոր Հակոբ Պանոսյանը, վաղը ժամը 7:30-ին Դիգին Գոհարբալյանը, որ Հայաստանեն է, պիտի խոսի Հայաստանի բնակարանային գարիքներու մասին, որ շատ կարևոր նյութ մնե, երեկոյան ժամը 7:30-ին նորեն Մերդինյան վարժարանի մեջ Sherman Oaks, որ կգտնվի 1330 Riverside Drive։ Ներկա կգտնվենք եւ կաչայրենք եւ մեր հարցերը տանք եւ նայենք ինչ ծավալ գրնանք օգտակար լալ։ Շնորհակալություն ձեզի գիշեր բարի եւ եթե կարելի է ավելի ակտիվ պետք է լանք։ Մեր չենք նայել թե ինչ կանցի կտարնա աշխարհի մեջ, պետք է այդ մագարտակի հասնենք, որ այդ մագարտակի վրա, բարձր մագարտակի վրա աշխատենք։ Ապա թե ոչ մենք դեղ չենք հասնիր։ Ամենից որ այս խոսքով ես ձեզի գիշեր բարի գսեմ, հանդիպինք եկող չորեքշաբթի եւ Աստված մեր հետ։